հայ-թուրքական սահմանին կանգնացեն ռուսական սահմանապահ զորքերը, հայ-իրանական սահմանին կանգնացեն ռուսական սահմանապահ զորքերը։ Սյունիքի միջանցքի վերաբերյալ, այդ արտատարածքային ճանապարհի վերաբերյալ, հասարակության հետ շփվելուց և զրուցելուց հարց է առաջանում. Եթե հայ-թուրքական, հայ-իրանական սահմանը վերահսկում են Ռուսաստանի Դաշնության սահմանապահ զորքերը, ինչու՞ն է պրոբլեմը, որ պայմանական ասեմ, նաև այդ Սյունիքի միջանցքը հսկեն Ռուսաստանի Դաշնության սահմանապահ զորքերը։ Իհարկե հասկանալի է, որ այնտեղ շատ խորքային դրսևորումներ կան կապված Չինաստանի, Հնդկաստանի, մետաքսի հետ մեր ճանապարհի հետ կանգնած, այսօր դրա ժամանակը չի, բայց ասենք մեր հայրենակիցներին որոշակի պատասխանելու համար կուզենք լսել նաև ձեր կարծիքը, ինչն է խանգարում, որ նաև այդ միջանցքը հսկեն ռուս սահմանապահ զորքերը։ Շնորհակալություն։ Այդ իշխանության ամենամեծ հանցագործություններից մեկը, որ Հայաստանի տարածք իրանք աշխարհի տարբեր ուժերի, հակամարտող ուժերի, արևմուտք, Ռուսաստան, այդ եղած ամբողջ խնդիրները բերեցին, լցրեցին մեր երկրի վրա։ Եվ Սյունիքում նույն այդ Զանգեզուրի միջանցք ասացի վրա ռուսական վերահսկողության մերժելը, այդ էլ արևմուտքի պահանջն էր։ Նոյեմբերի 9-ի հայտարարությանը գլուխը կախ, որ ստորագրում էր կոդրած ձեռքով, որ ռուսական վերահսկողություն պետք կանի։ Անցավ ժամանակ, արդեն արևմուտքի ասացով ինքը հիմա հրաժարվում է այդ գաղափարից։ Իրականում հարաբերությունը ավելի փչացնելով Ռուսաստանի հետ, որևէ խնդիր չկա իրականում, բայց խոսակցությունը, որ իրանք ծավալում են, այդ հակառուսական խոսակցությունը, նույն սահմանապահներին, նույն այրոպորտից ռուս սահմանապահների հանելը, իրականում ով էլ որ թռելա, ռուս սահմանապահ չի էլ տեսել, չենք էլ տեսել, հայերն են։ Բայց իրականում նորմալ երկրի ղեկավարը, եթե ուզում էր հանել, ինքը պետք է գնար Մոսկվա, Մոսկվայի հետ բանակցեր, համաձայնություն կայացնեին, նոր դրանից հետո փոխադարձ համաձայնության փանեին։ Բայց ինչ կատարվավ Հայաստանում, Ալեն Սիմոնյանը այնտեղ էր պոռոտախոսում, որ պետք է հանեն, պաշտոնյաները հերթով տաքացրին հարցը, մի օր էլ հայտարարեցին Ռուսաստանի կանգնածրի փաստի առը։ Իմիջիայլ մի հատ շատ ուրիշ վտանգավոր բան կա, հիմա խորհրդարանը գալու, կռիվ ենք տալու դրա դեմ առոտվանից քշել, որ խոսում են սրանք եվրոպացի դիտորդներ։ Իրականում Վարդենիցի դեպքերը ցույց տվեց, որ դրանք հեռադիտակից, բացի ոչ մի բան չունեն։ Այն պայմանագիրը, որը ստորագրում են, խորհրդարան պետք է բերեն, ի՞նչ է ասում պայմանագրում։ Եվրոպական միությունը կարա ոչ եվրոպական միության անդամ երկրների դիտորդները գրկի Հայաստանում դիտորդություն անելու։ Մի քանի օր առաջ Եվրոպական միության ներկայացուցիչը պաշտոնապես ասեց, տարածաշրջանում գլխավոր դերակատարությունը Թուրքիայինն է, չի բացառվում։ Այդտեղ արդեն Հայաստանը չի էլ կարա ասի, չէ, որտեղ պարտավորություն որ վերցրել է, դա Եվրոպական միությունն է, չի բացառվում։ Վաղը նույն այդ Վարդ Գեղարքունիքի, Սյունիքի սահմանին մեկ էլ պարզվի, որ թուրք դիտորդները եկել, որտեղ այդ պայմանագրում վտանգավոր այդ կետներ կա։ Այդին ուղղակի գլուխները կախ, ամեն ինչին համաձայնվելով երբեք հաշվի չեն առնում, թե վաղը ինչ հետևանքներ ա ունենալու։